Մե չայիեովա, դարգի ռոմելից սամծուխարոտ իկնա դակնինեմբուլի, դա դղես ես դարգի աղմավլոբաս կանիցտիս, չույն դղես ույմ գոպեմի չխորոցկուս ռայիոնշի, ռիաբիլիտիր է բուլ, աղդգենիլ, չայիս պլանտացիաշի, աղդգենիլի դա ասև է ադգիլոբրիվի պերմերևիս պինանսուրի շեսածլեպլովեպիտ, ակ հարիս դա ախլոևիտ թոտխմետի հեկտարի, ուկվ է մեսամեծ էլի է դտք են խետավտրով, ուկվ է իկրիպ հեբա պրոդուկցիամ զատ դեպա։ Ես դարգի չույն շեգվիձլի է կոնկուրենտ ունարիանի պրոդուկցիս ծարմոյբա, հածարմոյբս ռամոդենի մե կոմպանիա ամ պրոդուկցիազ դա, մե մինդակի դեպ վիսարգեպլո շեմ տխոյույթի դա մողուծոդը չույնս բիզնես տրեպս ու պրոմետատ դա ուաղրեսատ սա ինտերեսու արիս տորիստոլի թվալսազրիսիթաց։ Իգիվ է չայիս գզար, ու մելից ուկոյ արսեբովս, չույնս կեղանաշի, դա ամավետրոս սա ինտերեսու արիս չույնի ռոգործ ադգիլոբրիվի տորիստեպիստույս ասև է սխակ